Հաղթած սպասում են հաղորդումը, ողջունումը Լոս Անջելեսից։ Եվ այսօր մենք ուղևորվում ենք Աննա Գևորգյանի և Վլադիմիր Աբովյանի տուն։ Աննա Գևորգյանը հաղորդավարուհի էր, Վլադիմիրն է դերասան, ռեժիսոր է։ Շատ լավ, գնանք տեսնենք ինչ են պատրաստելու մեզ համար։ Դուք քաղցած եք, Դավիթ։ Այո։ Ես նույնպես։ Բավականին։ Դե գնացինք։ Գնացինք։ Ահա։ Ողջույն Աննա։ Ու ողջույն Վլադ։ Բարև ձեզ։ Քաղցած ենք։ Համեցեք։ Մենք միշտ ուրախ ենք։ Դուք համեցեք դուրս։ Քաղցած մարդկանց։ Այո։ Քաղցած սպասում են հարթման շրջանակներում, մենք Լոս Անջելեսում ենք, շնորհակալություն, որ համաձայնեցիք մեզ ընդունել, մեզ համար պատրաստել, մինչև ներս մտնելը մեկնաբանեք, հայկական դրոշ, հետաքրքիր տուն։ Ճիշտ ասած, ես կողմը այդքան էլ մեր մոտ մշակած չի, հայկական դրոշը եկավ իհարկե շատ այդ վատ շրջանի ժամանակ, երբ որ պատերազմը տեղի ունեցավ, արդեն ստիպված ամեն մեկս ոնց կարող էր մեր ոնց որ պատժել հայ լինելը, հա, սկզբից մեքենաների վրա էր ամբողջով իմ բան, բայց հետո որ ավելի այդ անցավ այդ ոնց այդ մեքենաների վրա մենք ամեն ձև փորձում էինք ոնց որ մենք մեր մասնակցությունը ցույց տայինք ամեն տեսակ վերջում ինչ սիրուն ծածանվեց, այո, մենք սիրում ենք Հայաստանը, մենք հպարտ ենք, որ հայ ենք, ու այդ ընթացքում էլ ինչով կարողացանք ճիշտ ձեռք մեկնեցինք, բայց դե իհարկե կուզեինք շատ ավելին անել։ Պարզ է, բայց իմիջիայլոց որքանով որ ես գիտեմ, եթե քո երկրի դրոշն ես ծածանում, պետք է նաև այստեղ Միացյալ Նահանգների դրոշը լինի կողքը։ Օ, ես էլ չգիտեմ դրա մասին։ Մենք չգիտենք դրա մասին։ Գնացինք ներս։ Համեցեք։ Դե պատմեք։ Ինչու հայտնվեցիք Միացյալ Նահանգներում։ Աննա, դուք ունեիք բավականին հետաքրքիր հաջողված նախագիծ, նախագծեր, Վլադ, կարծեմ դուք նույնպես Հայաստանում հեռուստատեսում եք և նախագծեր ունեիք, ում միտքն էր սա։ Եկեք ես պատասխանեմ, միտքը Վլադինն էր, Վլադը մանկուց է երազել Ամերիկայում ապրել, երբ ին ֆիլմերը տեսնում, իրեն թվում է նախորդ կյանքում ինքը Ամերիկայում ա եղել, ապրել։ Բարձրահասակ է, այստեղ են բարձրահասակ։ Չի։ Իսկ թողնել գալը, իրավամբ մենք Հայաստանում այնպիսի կյանք ենք թողել, որի մասին երազել նույնիսկ չես կարող, այսինքն այդքան լավ էր ամեն ինչ։ Ես շատ լավ հիշում եմ մոտավորապես 10-12 տարի առաջ, երբ որ ձեր հարավ-արևմտյան թաղամասում գտնվող տունը բացահայտում ենք, շատ կրեատիվ տուն էր, շատ հետաքրքիր միջավայր, և դժվարությամբ եմ հավատում, որ կարելի էր այդ ամենը թողել և գալ Միացյալ Նահանգներ։ Դե չասենք թողել, կվերադառնանք ապրել։ Վերջին անգամ երբ եք եղել Հայաստանում։ 2 տարի, 2.5։ Ես 3, մի քիչ ավել, մենք առանձին եկանք։ Ծավալով ենք հիշում, որտեղ մենք շատ-շատ կապված ենք Հայաստանի հետ, Հայաստանը իմ տունն է, ես շնչում ու ապրում եմ Հայաստանով, ես իմ ամեն բջիջով հայ եմ ու հպարտ եմ ու երբևէ չէի ուզի ոչ իմ կողակիցը, ոչ ես լինեինք այլ ազգի։ Ինչ եղավ այն նախագծերը, որոնք որ շատ սիրված են և շատ հետաքրքիր, իմ կարծիքն է դա։ Ես մի պահ դադար ունեցա, երբ երեխաները նոր ծնվեցին, մոտ 2-3 տարի, դրանից հետո նորից մտա եթեր, մի քանի TV-ներում էի աշխատում, զուգահեռ ունեի պրոյեկտներ, վարում էի լիքը միջոցառումներ, ոչ հանդիսություններ, միջոցառումներ, կոնկրետ բացում լինի, ինչ-որ հետաքրքիր նախագծեր։ Գովազներում էինք նկարահանվում, այ պահը եղավ, ասեմ նաև, որ իմ ամենասիրած նախագիծը, որին մասնակցել ենք, Հայաստանի մասին գովազդն էր, որում նկարվեցինք ես ու Վլադը, իմ 15-17 տարվա կարիերայի ընթացքում, դա երևի թե եղել այն ամենասիրած գործը, որ արել եմ, 4 օր մենք նկարահանում ունենք, Վլադը Հայաստանի մի ծայրից, տարբեր նկարահանումներ, ես մյուս կողմից, որի մեջ նաև Արցախն էր մտնում, ամբողջ Արցախ այդ ժամանակ ման եկանք, նույն դա դիվանքը, դու հասցրեցիր տեսնել, ես տենց է չտեսա շատ բաների Ղարաբաղում, շատ ցավոտ է իմ համար այս թեման, բայց ես հպարտ եմ, որ այդ գործը եղավ իմ կյանքում։ Երբ եք վերադառնալու։
Վերադառնալու ընդմիշտ այո դժվար է ասել չէ այստեղ մի հատ բան կար Աննայի մոտ մի քիչ ուրիշ էր խնդիրները ես այստեղ մի քիչ ուսում շարունակելու հարց Աննան միշտ ասում արդեն ուշա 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 բայց այս տարի պետքա ընդունվեի ոնց որ այս տարի պետքա ընդունվեի բայց այս տարի էս կորոնավիրուսի պատճառով հետաձգվեց այդ ամեն ինչը բայց հույս ունենամ մինչև սեպտեմբեր արդեն փուլս կսկսվելուց արդեն ոնց որ բան կլինի։ Այ ուսումից հետո արդեն կվերադառնանք։ Ես տենց եմ։ Գուցե մասամբ այստեղ, մասամբ այնտեղ ապրենք։ Իմ համար առաջնայինը վերադառնալու համար երեխեքի զարգացումն է, որը ամերիկան չի ապահովում բոլորովին։ Դպրոց գնում են այստեղ արդեն։ Դպրոց Zoom-ով միանում են իհարկե, դա ծիծաղելի է, երբ որ 0 կամ առաջին դասարանի երեխան 5-6 տարեկան միանում է online։ Երկում են ինչ որ սիմվոլիկ ժամ են անցկացնում։ Դա դպրոց չի դրանք, լավ հետ են մնում ամեն ինչից, ինչ ուզում են։ Կապչունի Zoom-ը չլինի, մեր ինչ ուզում են ասեն։ Հայաստանի կրթությունը չես համեմատիս տեղի կրթությանը։ Հայաստանը միշտ մի քան մի sense մի աստիճան բարձր ամ միշտ։ Լավ։ Հայաստանում մեծացած երեխան կամ դեռ չմեծացած փոքր տարիքի երեխան մանկապարտեզի Վայ։ Ինքն շատ է սիրում։ Երբևէ զարգացածությունը մակարդակը գիտելիքները չես համեմատի Հայաստանի եւ Ամերիկայի երեխաների։ Դրա համար եմ ես շատ ուզում, որ մենք հետ գնանք առաջնայինը։ Գոնե եթե կարողանանք համատեղենք այստեղ այնտեղ կյանքը, որ երեխաների զարգացումը թերի չլինի, որովհետեւ այստեղ ես դա չեմ կարող ապահովել։ Շատ լավ։ Իսկ ինձ հետաքրքիր դուք որտեղ եք ծանոթացել։ Ես Վլադին առանձին գիտեմ, Աննա ձեզ հետ ծանոթ եմ արդեն 10 տարի եւ ավել։ Որտեղ ծանոթացել։ Ու ինչ կա։ Ես Աննային շատ 2008 թվականից ես հիշում եմ առաջ անգամ երբ եմ ես Աննային տեսա 2008 թվականին հիշում եմ ովքեր էին ներկա։ Մենք եղել ենք ընդհանուր, հա, առաջնացած։ Չէ, մենք եղել ենք ինչ որ ընդհանուր խնջույքի, որտեղ նա եղել անկերուհու հետ այդ ժամանակ եւ բայց ես չեմ հիշում։ Ընկերուհուն թե ինքը էս այդ հանդիպումը չեմ հիշում։ Ավելի բարձրահասակ տղամարդ կա այդտեղ։ Լատ 2 մետր 10-15։ Չէ, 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 ուղիղ 2 մետր։ Բայց նա հիշում է, ես այդ օրին չէի անում, ինչ հագուստով էի ամեն ինչ անում։ Բայց դեռ հիշում։ Ու անցավ դրանից երևի ինչ կան 5 տարի։ Մի քիչ ավել, 6-7։ 2013-ին մենք 2014-ի սկիզբը մենք ու ոնց որ այդ ժամանակ Պահեր, ես միայնակ էի ու չգիտեմ ոնց Աննայի ոնց էր հաղորդումներից մի հատ թատրոնի ներկայացումից Աննան խոսում էր, ես YouTube-ով տեսա այդ իր Ձենի Տեմբրը, Ձայնի, դա իր գրագետ խոսալ է, ես տենց բաներից հեռու եմ, էլի ինչ ճիշտ ասած ու տենց ընդհանուր ծանոթ ունենք մի հատ հաղորդավար, մի հոգի հաղորդավար գրեցի, Տիգրան ջան, ուզում եմ մեր տանը կազմակերպեմ ինչ որ խնջույք, բայց մենակ մի պայմանով, որ դու ձեր Աննային, ձեր Աննային պետքա բերես։ Ինքը ասեց, օքեյ, մեծ սիրով ես Աննան իմ վրա։ Ու տենց առաջի անգամ Աննան եկավ, մենք մաֆիա էինք խաղում, խորոված, բան ու տենց ամեն ինչը խորացավ էլի։ Երեկ էինք հենց Վլադի հետ խոսում, որ գնացել էինք խանութ, ես 3 ժամ 1 ծաղիկ էի ընտրում, ընդամենը, ու Վլադը ջղայն անում, ոնց կարաս այսքան երկար մի բանը փնտրես, մի բան ընտրես, ասում եմ, քո հարցում էլ եմ ես այդպես արել։ Ես շատ երկար կարամ չկարողանամ կողնորոշվել, չընտրեմ, գնամ խանութ ամիսներով, չհասկանամ ինչ եմ ուզում, բայց երբ որ ես տեսնում եմ այն ինչ որ ես ուզում եմ, ես այդ առաջին վարկյանից եմ հասկանում։ Ու այդ օրը հենց ես կարելի ասել հենց առաջին օրվանից հրապուրվել եմ Վլադով։ Փաստորեն ձեզ մոտ էլ ուշացած սերը։ Չէ, ուշացած չէ, բոլորովին։ Մեծքի 27 տարեկան ենք երկուսս։ 27 տարեկան Հայաստանում ուշացած է։ Ստեղ շատ ուշացած է։ Համարյա տանն էիք մնացել։ Ստեղ որ նայում են 34 տարեկան ոնց երկու երեխա 6 տարեկան ենց են նայում ոնց որ ստեղ ընդունված է որ դու պետքա շուն ունենաս կենթանի մեջ։ Ասենք տես բան պետք է։ Երեխա ունենալուն հավասար են համարում շուն պահելը։ Ստեղ մի տեսակ տուսակ են 30 տարեկան։ Երեխայի հագուստ կարող է չգտնես կներես, բայց լիքը խանութներ կան, սուպերմարկետներ պարտադիր ունեն բաժին շների եւ կատուների համար։ Իսկ երեխայի համար շատ քիչ արմատություն։ Մասնագիտացած, այսքան ժամանակ ինչ կա, ընդհանուր 3 տարի ենք ապրում ստեղ, բայց 8 տարի գնալ գալով ստեղ, բան
մի հատ մենք տենցը չտեսանք, մի հատ խանութ, ոնց որ Հայաստանի սովորական ամենամի հատ երեխեքի խանութ, մտնես ու շորեր լինի։ Ստեղ կա, ասենք, բրենդ, ինչ որ մտնում ես, չգիտեմ, գյապը մտնում ես, շատ սահմանափակ է հնարավորություն։ Գյապի մանկական տեսանկյան, եթե ուզում ես մյուս խանութը, ես իմ, մենք Հայաստանի կողմնակիցներ ենք։ Շատ լավ, մենք խոսակցությունը կշարունակենք, բայց մենք քաղցած ենք, մենք էլ այսօր դեռ չենք պատրաստվել, առաջ ինչ եք պատրաստում, ով է ձեր տանը պատրաստում։ Ինքնապատրաստ, ես սովորում եմ հյուր է գալիս, պատահական թե ոչ, ես պատրաստում եմ այն, ինչ ես ունեմ այդ պահին, ես բացում եմ սառնարանը, դարակները, ինչ որ կա դրանից մի բան հնարում է։ Գնանք բացենք սառնարանը։ Եկեք, ես տեսնենք ինչ եք պատրաստելու այսօր։ Ես որոշեցի իդեպ շատ վաղուց չենք բացա մենք որովհետև մեկի սառնարանը։ Եկեք, չէ, սառնարանում չի, քանի որ ծովամթերք էի ուզում պատրաստել, իմ մոտ բնականաբար ունեցածը սառեցրած էր, այն ինչ որ չի հերիքի, մենք կգնանք սրանք, չգիտեմ հայերենից է, կալմարի միս է։ Սա շրիմպա, սա խառնուրդ է, մեջ ամեն ինչ է ծովամթերքներ։ Բայց գնումներ պիտի կատարենք, չէ՞։ Հա, որոշ պակաս բաներ կա։ Ես առաջարկում եմ ընդմիջենք, գնանք Նորզով սուպերմարկետ, գնումներ կատարենք, եւ Նորզ մոռացել էի, Միացյալ Նահանգներում դեռ Նորզով չկա, բայց քանի որ խոսեցինք Նորզովքից, ես խորհուրդ եմ տալիս, երբ որ գտնվում եք Հայաստանում, անպայման օգտվում ենք եւ կշարունակենք։ Գնումները կատարեք Նորզովքից, որովհետեւ միշտ թարմ, միշտ մատչելի եւ ամեն ինչ կա։ Գնանք գնումների։ Նորզովքում իմ սիրած աղի բաներն են, ես հիշում եմ, որ ոչ մի սուպերմարկետներում ես չէի գտնում, ես բարեկամությունից հասնում էի միջե Վարդանանց, այնտեղի Նորզովքում իմ ուզած չեմ կարող ասեմ, այդ ֆստխեր, ֆիստաշկայեր, ինչ չեմ կարող ասեմ, բայց մենակ այնտեղից էի գտնում։ Լավ, կսպասենք։ Գնացինք գնումների։ Ահա։ Okay. Ժողովուրդ, կարող եք դուրս գալ։ Դե ան մոռացել ենք քեզ զուշացնենք։ Այսօր ստոպ ենք տալի, դեռ նկարում ենք։ Հա, օքեյ։ Լավ, ճիշտ։ Ահա, ելեք էլ։ Հենց դուս մի եկեք, սպասեք, մի րոպե սպասեք։ Օքեյ։ Ահա։ Ինձ պետք է քարտ, մեքենայի բանալի։ Հա։ Քեզ հրախոս։ Հասնեմ լրիվ քո իշխանությունն է, հա, այստեղ մեքենայի բանալին քոննա քարտը։ Չէ, ես ունեմ 3 քարտ, ունի մոտ 10 քարտ։ Հա, իմ մեքենան չի։ Բայց այդ քո քարտը ավելավա ցույց չտալ։ Շատ լավ, ոչ մենք կարող ենք մենք վճարել։ Ոչ։ Չէ, դոնց։ Ոչ։ Մեր քարտերն էլ այստեղ աշխատում։ Չէ, լուրջ եմ ասում։ Ինչու՞, չէ, բացառվում է, դուք մեր տանը։ Դուք 7000 ընտանիք եք, երեխեք կան, Ամերիկայում ամեն ինչ թանկ է։ Գնացինք խանութ, լավ։ Գնացինք։ Տաքս, միջև ես գալիս եմ, հա։ Բա ինչ ես։ Դե հարցնեմ հիմա, չի գիտեմ, կարող ասեք Աննա, ուր եմ ասում։ Ոնց կասի Աննան, Աննա գալիս է, թե՞։ Չէ, հիմա դե ոնց որ էսի, ոնց որ Աննայի պրոյեկտներ, ես տենց եմ որ։ Բայց մենք հասկացանք, որ ստեղ դու ավելի էսպես պոպուլյար ես եւ սիրված, հատկապես կանանց կողմից, հա։ Միջինից բարձր տարիք ունեցող կանանց կողմից։ Պատրաստ եք, այսօր քամի է, մի տեսակ սառը օդ է օվկիանոսից գալիս երիվի դեպի այս կողմ։ Մեր համար աչելիա կարոտում ենք մենք։ Շատ լավ, ով է ձեր տանը վարորդը։ Քանի որ Աննան այսօրվա հերոսը, Աննան է մեր վարորդը։ Ով ասաց որ Աննան է հերոսը։ Թող Աննան է հերոս։ Աննան միշտ հերոսն է մեր կյանքի։ Գլխավոր դերը։ Հայաստանում այդպես չէիք ասի։ Ես հասկանում եմ, որ սա կանանց երկիր է, Վլադ։ Այո, եւ դուք ինչ տիպում են։ Այո, այլ կերպ է արտահայտվում։ Եվ նկատեցիք դուռը բացեց մեքենայի հատուկ։ Չէ, Աննայի մեքենան վթարվեց մոտ մի, արդեն երևի նոյեմբերին վթարվեց։ Դեռ քանի որ ընթացքի մեջ է ոնց որ։ Թե ով է մեղավոր։ Այո։ Եվ ըստ ձեզ ով է մեղավոր։ Եկեք լռենք դրա մասին։ Կիմանանք մի քանի ամիս անց։ Դա շատ սպորնի հարց է։ Հա։ Հետևից է խփել։ Չէ, հետևից եթե խփել են, վստահաբար։ Նստեք, խնդրում եմ։ Ես կլռեմ։ Գնացին։ Վլադ, ճիշտ նստելու ձևը գիտեր Աննան։ Հիանալի։ Հրաշ։ Կա ցույց տամ։ Գնացին։ 12 տարվա վարորդ է։ Բրավո։ Չեք ամրակապվում, այս ձայնը մեզ խանգարելու է։ Չեմ ամրակապվում, բայց քանի որ նկարահանում է եւ ձայնը խանգարելու է, ստիպված եմ։ Չէ, մի րոպե չեք հետևում օրենքներին։ Դե լավ, ի՞նչ է պրովոկացիան։ Չէ, չեմ անում, ուղղակի օրինակ ես կարծում եմ, որ
Պետք է գալ, այո, այն գիտակցության, որ սա ձեր անվտանգության հետ է կապված եւ հատկապես Միացյալ Նահանգներում արագությունները այլ են եւ այդ ամրագոտին կարող է ձեր կյանքը փրկել։ Ինչով է ձեր գործն է ձեր կյանքը։ Հիմա թվեմ, ես ամրագոտին չեմ կապում, արագությունը գերազանցում եմ։ Աննա ջան, եւ այս պահին driver license-ը Հայաստանի հյուպատոսարանն է կարողացել։ Driver license-ը կորցրել եմ եւ առանց license-ի։ Լույս նկարում ենք։ Իհարկե նկարում ենք։ Լավ, Աննա, ես հիշում եմ դուք Երևանում ձեր հարթուների շրջանակում խորտ եք տալիս, թե որ ժամանցի վայրերի մասին եք խոսում եւ խորտ եք տալիս, թե որտեղ կարելի է լավ ժամանակ անցկացնել։ Հիմա Միացյալ Նահանգներում խորտ տվեք մեզ, որտեղ կարող ենք լավ ժամանակ անցկացնել այստեղ։ Տեսեք, այստեղ ժամանց նայած ինչ տեսակի ժամանց, որովհետև ժամանցի վայրերը բոլորը փակ են, կան միայն խանութներ, որտեղ կարող եք գումար ծախսել, այդ էլ ոչ բոլոր խանութները, բայց քանի որ մենք մեր ընտանիքով շատ-շատ ենք այստեղ շրջագայում, ինչ առումով, որ ասենք ամեն մեր ազատ օրը, ամեն ազատ ժամը մենք միշտ ինչ-որ փոքրիկ ժամփորդությունների ենք վերածում ժամանցը, շատ հետաքրքիր տեղեր կարող ենք ասել, հա։ Որ տվեք մեզ, Դավիթի հետ որտեղ կարող ենք երեկոյան լավ ժամանակ անցկացնել։ Չէ, քաղաքից դուրս ինչ որ տեղ էր, պիտի ասեմ։ Վլադ, հլա ասամ երկու բան։ Ես խորհուրդ կտայի, միակ տենց լավ ժամանցի տեղ, որպես ասած իմ համար, Huntington Beach կա մեր մոտ ասելով երևի ստեղից մոտ մի 25 մայլ հեռավորության վրա մի քար։ Չէ, Huntington-ում օվկիանոսի ափ գնան։ Օվկիանոսի ափա, բայց ոչ թե սովորական ոնց որ Santa Monica կամ Venice Beach-նա, Huntington Beach-ում բան կա, կարող ես վերցնես ոնց նավ, ճիշտ եմ ասում, նավ, որը միջև մա աշխատում է կարանտինի ժամանակ է, շատ ավա։ Ու շատ մատչելի, բոլորը հավաքվում են ոնց որ մարդիկ ճիշտ քանակը։ Ինչ ասել է մատչելի, իմ ու Դավիթի համար մատչելին ուրիշ է, Միացյալ Նահանգների հայերի համար լրիվ ուրիշ է։ Դե, ես թվում է, ես չգիտեմ, ինձ ես պատկասեմ նավով գնաս, ինչ որ դելֆիններ տենաս, քանի ժամ, ինչ որ ճամփորդություն, իսկ մեկ քանի հարյուրավոր դոլարների միջև 1000, բայց իրականում ընդամենը մի 60-ից 100 դոլար է ախված։ Չէ, բավականին մատչելի է այդ ծառայության համար։ Եվ Իմ սիրած բաղմունքը Ամերիկայում, Վլադը շատ է դրանից նեղվում, այստեղ կան բուֆեներ։ Չէ։ Մենք չենք։ Բուֆեներ կան, որտեղ դու մուտքի վճարն ես տալիս եւ ինչքան ուզում ես ուտում ես։ Վլադը ամեն անգամ չի կարում դա տանի, որովհետեւ մեր տան բոլոր առիթները մենք գնում ենք այդ սիֆուդ բուֆեները։ Բարձը։ Ծովամթերք ուտել։ Բայց այսօր չի աշխատում։ Մարի գնա մի հատ լավ ռեստորան, մի հատ թող փոփոխություն լինի։ Ուր ես ուզում, ինչ ուզում ես կարամ անեմ քո համար, ասում եմ, չէ, ինձ մենակ է դա ուրախացնում։ Բայց ցավոք հիմա դա էլ է, փակ։ Շատ լավ, Աննա։ Ինձ թվում է ես անցել եմ, Վլադ։ Մենք մեր հարթման շրջանակներում հետեւյալ հարցն ենք հնչեցնում։ Ահա։ Եվ հետարքիր է ձեր խորհուրդը։ Ինչը կարելի է փոխել Հայաստանում, որպեսզի մարդկանց կենցաղը մի փոքր ավելի հեշտանա, մի փոքր կյանքը բարելավվի։ Օրինակ, Միացյալ Նահանգների մշակույթից ինչ կարելի է տեղափոխել Հայաստան, պրոյեկցիանել Հայաստան։ Օվկիանոսը։ Ես օվկիանոսի համար, օվկիանոսն է, որ ինձ կարում է մի կերպ պահի։ Չէ, ես նկատում եմ օրենքները։ Ես հիմա ասեմ իմ կարծիքը, ինչը պիտի փոխվի Հայաստանում, որ մարդիկ ավելի լավ ապրեն։ Մարդկանց մտածելակերպը պիտի փոխվի։ Որովհետև մարդը, ով սովոր է ինքը վաստակի, ինքը երբեք չի ասում, որ լավ է կամ վատ է։ Տեսեք, ես 17 տարեկանից մենակ եմ ապրել, տենց է ստացվել, մամայինքս դե գիտեք, Հունաստանում են եղել բոլորը։ Բայց ես 13-14 տարեկանից աշխատել եմ ու երբևէ փողի կարիք, փառք Աստծո, չեմ ունեցել ոչ մի շրջանում իմ կյանքի։ Եղել է լիքը ժամանակներ, երբ որ ես ինքս եմ ուրիշներին ապահովել։ Աննա, հիմա պատկերացնու եք, քանի ուսուցիչ դիտում է այս հաղորդումը եւ ասում է, մենք առավոտից իրիկու կրթում ենք երեխաների եւ ստանում ենք այնքան։ Գումար վաստակելը դա մտածելակերպ է։ Հա, փաստորեն դուք համաձայն եք, որ աղքատությունը մեր ուղեղներում է, հա, այդ մտքի հետ։ Դե բայց Սուրեն ջան, համաձայնի որ Կասեմ, հիշում եք որտեղից է գալի այդ արտահայտությունը։ Որը։ Աղքատությունը ձեր ուղեղներում է։ Հա, չէ, չէ։ Չեք հիշում։ Հետ եք փաստորեն քաղաքական կյանքից Հայաստանի։ Գնացինք։ Գնացինք, այո։ Հիշում եք, չէ, Երևանում նոր զովքից գնումներ։ Հիշում ենք, հիշում ենք։
Աննա, ինչ եք պահում ձեր ձեռքին? Սա նախորդ անգամ էլ այդ ցուցակով։ Էլի իմ ցուցակն է, որովհետև ես որ մտնում եմ խանութ, գնում եմ ամեն ինչ, բացի նրանից, ինչ ամենաառաջնայինն էր։ Դե գնացինք։ Հա, արա գնանք, գնում ենք։ Սայլակ հարկավոր չէ՞ մեզ։ Սայլակ հարկավոր է, մենք։ Չէ, հանգիս։ Չէ, հա, մերսի շատ, կներեք։ Ասում են Երևանում շատ բաներ այս ընթացքում թանկացել է, հիմա տեսնենք այստեղ ոնց է։ Չեք համեմատի։ Ես հիմա պետք է հնազում, սպասեմ, Աննայի ցուցակին տեղեկացած չեմ, ինչ է այնտեղ։ Դու դա վերցրու, ես էլ սա կվերցրեմ։ Բարձրացնենք ցուցակը։ Կարիքը կա։ Չգիտեմ։ Չէ, այնտեղ կարևոր էական բաներ չեն։ Անյա, հեսա սայլակը։ Ոչ մի նշում, որ նշումները հեռախոսի մեջ չեն, այլ թղթի վրա։ Ես ոչ մի նշում չեմ անում, գիտեք, հեռախոսի մեջ, երբեք իմ բոլոր նշումները, ամեն գրառումները իմ մոտ չկան։ Ինչքան է անում փորձում նույնիսկ կառավարել մեր ընտանեկան ֆինանսները, ծախսերը, ամեն ինչ, քանի որ ինձ ես շատ վատ եմ ծախսում, ինքը միևնույնն է գրում է թղթի վրա ամեն ինչը։ Գնացինք առաջ։ Փորձեմ հասկանալ լոլիկը ինչ արժեր, $1.29. Ես կարծում եմ, որ այսօր Երևանում փոքրինչ ավելի թանկ կլիներ լոլիկը։ Լավ, դուզես դու խոսաս, ես արագ կգնամ անա։ Բայց դու ավելավա ներկայացնես ինչի ինչի համար է։ Լոլիկը Հայաստանում ավելի թանկ է, քան ստեղ։ Այս պահին այո, վստահաբար։ Աննա, ինչ ունեք գնելու։ Միգուցե թվարկեք, մենք էլ սպասենք դրամարկի մոտ ձեզ։ Ցուցակը։ Հա։ Լավ, ասեմ։ Բայց կիտրոն վարունք, կանաչեղեն։ Կարակ։ Լավ։ Սող, գազար։ Այդ ամենը հավաքեք, մի բան ասեմ, որ այդ ամենը հավաքեք, մենք դրամարկի մոտ ձեզ սպասում ենք, լավ։ Ես արակ։ Աննա, երկար ենք ձեզ սպասում, ինչը չեք գտնում։ Մենք ձերի հետ ուր տան համար ուրիշ առևտուր արեցինք։ Գիտեք, որ մենք ենք վճարելու դրա համար, չէ՞։ Մենք թույլ չենք տալի։ Երբ որ ես մտնում եմ խանութ, ես կորցնում եմ ինձ։ Իստու մեր օծանելիքի եւ հագուստի միգուցե, բայց միթե մթերային ակցիոնի բանութում ես կարող եմ իրեն կորցնել։ Դա գիտեք, իրականում դա էլ է հոգեբանական խնդիր, որովհետեւ գումար ծախսելը դա բանա, զավիսիմաստի ոնց էր հայերեն։ Կախվածություն է։ Կախվածություն է։ Իմ մոտ կա այդ կախվածությունը, կապչունի ես ուր եմ գնում, ինչ եւ ինչքան եմ ծախսում, ես կարիք ունեմ դրա։ Հետաքրքիր, ձեր տանը ով է ավելի շատ վաստակում։ Կապչունի։ Կարևոր չի, մենք չենք տարանջատում մեկս մյուսի վաստակածը։ Թե չէիք մտածել դրա շուրջ։ Ինչ նոսած երբևիցե հաշվել ենք։ Եվ այսպես լավ չեմ տեսնում, որքան է մեր գումարը։ $144.10. Լավ մտածի, մենք վճարենք։ Չէ՞։ Ահա, ես այստեղ հետարքիր մի բան տեսա, զինվորի համար դրամ է հավաքվում։ Լավ, մենք էլ այստեղ գումար գցենք մեր կողմից։ Ահա, մերսի շատ։ Ահա, գնացին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հաջողություն։ Ներկայացնեմ Մառանիկ ընկերության տեսականին հայրենական արտադրանքը, կարևորը շատ համեղ եւ որակով։ Համեմունքների բազում տեսականի ունի Մառանիկը, ես երեքը առանձնացնեմ՝ վրացական, արաբական եւ հայկական։ Մառանիկի կարգախոսն է՝ ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մառանիկ։ Ներկայացնեմ Լեբո սուրճը երեք աշխարհամասերից՝ Աֆրիկա, Ասիա եւ Ամերիկա։ Հիանալի սուրճ անզուգական բուրմունքով։ Լեբո գոլ տաղացած սուրճը բաժակի մեջ միանգամից պատրաստելու համար է։ Պարզապես լցրեք 1 կամ 2 թեյի գդալ Լեբո գոլ սուրճ, ավելացրեք տաք ջուր, սպասեք 2-3 րոպե եւ սուրճը պատրաստ է։ Պարկուչներում սուրճը մեքենայի համար է ընդամենը 1 կտոց եւ անուշաբույր ըմպելիքը պատրաստ է։ Ներկայացնեմ նաև Տորաբիկ անկերության կողմից տաք շոկոլադը, որը շատ համեղ է իսկապես։ Լեբո։
Եթե կետչուպ, ապա սլաբադա, որովհետև սլաբադա կետչուպը շատ համեղ է և որակով։ Ներկայացնեմ նաև սլաբադա ձեթը, ձեթը անցնում է օրգանիկ հսկողություն, ինչը ձեր առողջության համար չափազանց կարևոր է։ Սլաբադա։ Եվ այսպես մենք վերադարձանք գնումներից, իդեպ տեղեկացնենք մեր հեռուստադիտողին, որ նաև այցելեցինք ծովամթերքի խանութ, այնտեղ նկարանում չիրականացրեցինք, Աննա հեռուստադիտողի մոտ հարց է առաջանալու, ինչու զգեստը փոխեցիք ձեր։ Մենք սպասում էինք այդ հարցին։ Նախ ես երկար չեմ կարողանում նույն զգեստով մնալ, կապ չունի, եթե նույնիսկ տանից դուրս չեմ գալիս, ես տանը մնալու ընթացքում մի քանի անգամ փոխվում եմ, չէ՞ Վլադ։ Հա։ Ճիշտ է ասում։ Եվ սիրելի հարցեր չէ Վլադ, պետք ասեմ, հա, հիմա դեռ չէ։ Չէ, սիրելի հեռուստադիտող, ես տեղեկացնեմ, որ մի քանի անգամ Աննան զգեստը փոխեց և մինչև Վլադը չասաց, որ այո, այսպես շատ լավ է և կարող եք լինել կադրում։ Հիմա կարելի է ճիշտ ասել, հա։ Չէ, բոլորովին։ Հա, չէ։ Ինչ ենք անում։ Ինչ ենք անում։ Հիմա ես կարամ ասեմ մի բան, հետո ընթացքում ուրիշ բան անեմ։ Ինչքան ժամանակ տաք, այնքան կպատրաստեմ։ Ուրեմն, այդտեղ շատ համով բաներ է, տեղեր կան, crab boiler-ա լինում։ Օ, crab-ի միս չառանք։ Ոչինչ։ Լավ, ոչինչ։ Կապ չունի, դա կարա մենակ շիմպով է լինի։ Լատ, դուք որպես ռեժիսոր չեք տեսնում, որ այս Աննան այս պահին, այս սև ձեռնասներով Լեդի Մակբեթի կերպարանքում է, ագրեսիվ մազերի գույնով։ Բա դեմքի ոչ ագրեսիվ արտահայտություն է։ Բարի, Լեդի Մակբեթ հենց այդպիսին է։ Ինչ ենք անում, մենք քաղցած ենք։ Լավ, հիմա ասեմ, պատրաստում ենք բոյլը, seafood boiler. Boiler-ը երևի թարգմանենք աման, please, մեծ աման, հա։ Ա, օքեյ, դե խառնուրդ է, սենց հատուկ սոուսով, որը տոպրակով են հիմնականում մատուցում, բայց մենք ուտենք։ Ստեղ ընդունված է, ստեղ անպայման ձեռնոցներ են, որ գնում եք ռեստորան, ձեռնոցներ, բանը, թափանցիկ այդ տոպրակե բաները տալիս են, որտեղ դու պետք է կեղտոտվես այնտեղ, որտեղ ինքը շատ սոուսներով, բայց ինքը հոյակապ։ Թե մաննա, գործեք, մենք քաղցած ենք։ Կպատրաստենք ուրեմն plate, որի կեսը ես սկսեցի, ստեղ կլինի պանիր, տարբեր մսի տեսակներ։ Աննա, դու կարող եք գործել և այդ ամենով զբաղվել։ Ձկան խորոված։ Հա, գործեք, գործեք, մեզ հետաքրքիր է նկարանել այն պրոցեսը։ Ես ուզում եմ ասել, ինչ եմ ուզում պատրաստեմ, բայց ընթացքում լավ երևաց։ Չէ, խնդրեմ, կարող եք ասել, ինչ եք պատրաստում։ Իսկ ես այն ընթացքում, երբ որ դուք պատրաստում եմ, Վլադին հարց ունեմ, ինձ հետաքրքիր է, դուք շատ, Աննա, հետաքրքիր կերպար եք և ոչ սովորական, և այն ժամանակ, երբ որ Հայաստանում եք բնակվում, և հիմա հասկանում եմ, նույնիսկ Միացյալ Նահանգներում եք այդպիսին, Վլադ, նկարագրեք ձեր կնոջին, ինչպիսին է ձեր կինը։ Ամեն ինչ ասված է, մի չարտակ։ Չէ, ամենադժվար հարցերից մեկն էր, ոնց ասեմ, վերջում ոնց են ասում, հին ասած կար, վերջում գնացիր, այն ամենա, չգիտեմ, արժանին պատճեցիր, թե ինչ-որ ինչ բան, միգուցե ինչ-որ մի բան, չգիտեմ, չեմ կարող։ Հակառակն են ասում։ Դե, հիմա ես այնց հայկական ասացվածքներից մի քիչ բան չեմ։ Ինչպիսին է ձեր կինը։ Բարի։ Բարի։ Գեղեցիկ։ Սև ձեռնոցներով բարի։ Ամենագեղեցիկ։ Դե հիմիկվա կերպարը ինձ թվում է դուք մի քիչ իրան ստիպեցիք, որ ինքը Մակբեթի կերպարը ընտրի։ Լեդի Մակբեթի։ Լեդի Մակբեթի։ Ոնց ասեմ, ես ամենակարևորը երևի որ մենակ կարամ ասեմ, դե կարամ թվարկեմ իր գեղեցկությունը, իր բարիությունը, իր ամեն ինչը, ընկեր։ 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 Ինքը իմ այսօր լավագույն ընկերն է, ինքը իմ բացի կին լինելուց կին կարող է լինի ցանկացած տանակը ձեռս խոսում անգրշտված։ Բայց ընկեր։ Աննա, լսեցիք, ձեր ամուսինը ասաց, կին կարող է լինի ցանկացած կին ինձ համար։ Հա, չէ, իսկականից, բայց ընկեր, որպես ընկեր ոչ միայն կին, թե չէ։ Շատ լավ, դուք
ամեն ինչի մասին կարող եք խոսել ձեր կնոջ հետ անալի։ Ինքը սովորաբար գալիս ասում այնպես բաներ, կամ բաներ, որոնք ես ինքս եմ ասում, մի խոսա իմ հետ։ Հիմա եթե ասենք ես փողոցում քայլում եմ, այստեղ Ամերիկայում Don't explain, հա։ Չէ, հիմա ասենք ոնց է, հիմա անգերտությամբ ասում, այստեղ ոնց է, Ամերիկայում ընդունված բան, այստեղ գալիս է աղջիկը, կարա բարչասը, եթե քեզ հավանես, դրսում հերախոսդ վերցնում, հա, պրոստը ասում, հերախոսը դուր տալիս ես, հերախոսը համար է գրանցում, հա, տալիս է։ Ես դա նույնիսկ դա գալիս եմ ասում, արա Աննան գալիս է ասում, Վլադ, դա պետք չի ինձ ասել, դա ջնջեիր։ Այդտեղ իմ մոտ հարց է առաջանում, թե ես խի պիտի ջնջեի, բայց միևնույն է ես գալի ասում եմ, չգիտեմ, ես ինձ իր կարծիքը, իր բանը, իր ընկեր լինել ինձ ամեն ձև, չգիտեմ, շատ յուրօրինակ է։ Մինչև մյուս հարցին հանրադառնալը, ի՞նչ նկատի ուներ ինքը, եթե ինքը գատուն ասի, մարդ եմ սպանել, ինչին ինքը ունակ չի, ես կասեմ, օքեյ։ Հատուկ էլի գնացինք պահելու դին։ Հա, բայց այս դեպքում Աննա, դուք ավելի շուտ մարդ կսպանեք, քան Վլադը։ Ուզում եմ ասեմ, ինքը ինչ արած են լինի, միակ բանը ինչը կարա իմ համար աններել լինի, պարզապես երրորդ մարդու գոյությունը մեր միջև, մնացած ցանկացած մարդկային արատ իմ համար տանելու է, տանելի է։ Բայ բայ։ Ցավոտ է։ Բայ բայ։ Չէ, ինքը իսկականից ես իրան որպես ասում եմ, որպես կին, որպես գեղեցկություն, որպես մայր ամենակարևորը, որ ինքը հոյակապ մայրա, շատ բաներ կա, մենք իհարկե իրար չենք հասկանում, շատ բաներ կա, բայց միևնույն է ասենք, ես հասկանում եմ, Աննա հետ դժվար է։ Հա, ի՞նչ խոս, երկուսից հետ էլ շատ դժվար է։ Չէ, Աննա, ձեզ հետ ավելի դժվար է, Վլադի հետ շատ ավելի հեշտ է։ Վլադը, մինչև մյուս հարցին անդրադառնալը, հիշեցնեմ մեր հեռուստատեսողին, որ այս հաղորդումը կարող են դիտել, եթե գնալուց մեկ շաբաթ անց այցելելով chainspasum.mk-ը եւ ոչ միայն այս հաղորդումը, այլ մեր բոլոր մյուս հաղորդումները, կամ կարող են հետևել մեզ Instagram-ում։ Ինչ ենք անում։ Ընդմիջենք եւ կշարունակենք, թե ինչ որ գործողություններ ունենք։ Գործողությունը սկսում ենք անել, ինչ որ մի բան բուն։ Համեմել եմ ես անեմ, թե դու կանես ոնց։ Գիտես ինչ արա, Վլադ, այդ մեծ կացան դիրգազին։ Մեծ կացան։ Ինչ հետաքրքիր է, որ Միացյալ Նահանգներում տղամարդը դառնում է հլու հնազանդ։ Ընդմիջենք եւ կշարունակենք։ Ասեց, որ չկարողանամ պատասխան տալ։ Ասեց անջատ։ Արա ինչտո պատկանուշնի, ինչ ասում անում է։ Պորտս դեղը դրեց, դարմա հնուսը անջատի։ Բա ի՞նչ անեմ։ Աննա։ Այո։ Խնդրում եմ, մեկնաբանեք, ինչ է տեղի ունենում մեր խոհանոցում։ Ահա։ Մենք բավականաչափ քաղցած ենք արդեն։ Հիմա Վլադը միացրեց, ինչ է դա կոչվում, չգիտեմ։ Գրիլ։ Գրիլը միացրեց։ Հայերեն ոնց կարելի ճիշտ ասել։ Այո, խորոված անելու սարքը, որը գազով է աշխատում։ Խորովածը, չէ, ինքը օթի վրա է, ինքը տակացնում, ինքը ոչ թե կրակն է կամ ածուխն է, այլ ինքը օթի վրա թողում է, որ ինքը մեջը օեփի։ Հա, գրիլ էլի։ Ես փորձեցինք մենք ավելի գրական գրել։ Աննա կտրատում է, հա։ Չէ։ Ինչ է կանում։ Հա, որ մեջը լավ է փի ավելի։ Այս ծուկը, այս մեկը։ Ինչ ծուկ է։ Սա չգիտեմ կողակա թե բանա, իշխանա։ Սևանի իշխանն է։ Իշխանա։ Երևի։ Սալմոն։ Սալմոն դա, այո։ Ու այս մեկը, սրա 8-նուկ, հա։ Ճիշտ եմ ասում։ 8-նուկ, ասի։ Մի խոսքով ինչ որ բան։ Դու շուտ ասա, միդիա, շրիմփ, կամ ամեն մեկը մի լեզվով գիտա։ Չգիտենք։ Սրանք գնում են խորովվելու։ Վլադ, ինձ հետաքրքիր է, ձեր կոնֆլիկտը Աննայի հետ ինչի շուրջ է լինում հաճախ։ Ես զգում եմ, հա, կադրից դուրս, երբ որ դուք շփվում եք, ես զգում եմ, որ շատ տարաձայնություններ կան, անհամաձայնություններ, խնդրում եմ հերուստատուտողի համար բացահայտեք։ Ոնց բացահայտեմ։ Գիտեք, որ նա երևի ոնց ավելի շատ աննաններ է դա ասում։ Երկուսս ինչ որ թող ամբողջ գորգոր չհնչի, բայց ուշադրության կենտրոնում միշտ եղել ենք, թե ինքը ասենք, թե բոլորի կողմից, թե տղամարդկանց, թե կնոջ, ես եղել եմ կանանց կողմից ուշադրության կենտրոն, ու սովոր ենք երկուսս ուշադրություն։ Ես միշտ սպասում եմ, որ ինքը պետքա ուշադրությունը ցույց տա ինձ, ինքը սպասում է տենց, ու մենք միշտ տենց չգիտենք։ Դուք դիտեցիք Աննայի դեմքի արտահայտությունը, երբ որ դուք ասացիք, որ կանանց կողմից ուշադրության կենտրոնում եք եւ այլն։ Հա, ես ինչու՞ չգիտեմ։ Չէ, ինքը տենց բարի է, ինքը մի։ Դուք դիտեք իրան ինչքան են խոսացնում։
Համացանցերում։ Հա։ Հաստատ դուք հետևում եք բոլոր այն հաղորդակցություններին, որոնք որ ստանում են լավագույն լավագույն տարբերակը, ինչպես եմ նախանձում ձեր կնոջը։ Լուրջ։ Ես չգիտեմ։ Երանի ձեր կնոջը։ Ինքը մտնում է, դա կարդում է, հետո ջնջում է։ Ես ինձ չի հասնում այդ նամակները այդ ոնց ասած, կաբլուկը ոնց է հայր։ Մենք իսկ ասեմ, մենք մի քիչ գինովցած ասեմ, թեթև մենք սոված սպասում ենք, երբ աննան վերջապես մեզ սեղանը տալու, մենք լավ տրամադրությունով ենք, մենք հյուրեր ունենք Հայաստանից, շատ մեզ հարազատ և հաճելի մարդիկ, գինովցած ենք, ուրախ ենք և ամենակարևորը քաղցած ենք։ Դու իրավունք չունես, դու պետք է լմես կերակրես։ Այո, Աննա, դուք շատ պատասխանատու գործի վեք և մեկնաբանիք ինչ եք անում։ Սա ինձ։ Ես սա տանում եմ դնեմ արդեն խորովելու։ Այդ մեկը դիր, արի մյուսի հետևից։ Դուրս պիտի գանք։ Չէ, սպասեք լսա, նախապատրաստեցինք, այս մի ձուկը կանենք այս մի կանաչյով, սակես։ Դավիթ, ես առաջարկում եմ դուրս գանք և տեսնենք, թե Վլադը ինչ անում դուրսը և կվերադառնանք։ Իսկ ուզեք ես պատմեմ ինչպես եմ պատրաստելու համեմունքները, սոուսը, որովհետև մի քիչ կարևոր է։ Այո, իհարկե, պատմեք, ես հասկացա, որ դուք փորձեցիք շեղել, այո։ Հիմա կգնաք, որովհետև ինքը երկար այնտեղ աշխատելու, ես հալացրեցի կարակը, մի տուփ։ Հիմա մեջը կլցնեմ ճիշտ է, ես լցնում եմ ոչ այն ինչ, որ ճիշտ է, համեմունքներից կեսն էլ ես տարա ընկերներից մեկի տուն ու մոռացա։ Սա լցնում եմ հատուկ խառնուրդը, հենց shrimp crab boil, հենց նրա համար ինչ որ ես անում, բայց ինքը բավարար չի մենակ իրանով։ Մի քիչ սրանից կլցնեմ, շատ կծույ է։ Old bay seasoning, էլի այդ նույն շարքից, հա։ Էլի խառնուրդներ են, մեջ շատ տարբեր բաներ է։ Սովորական կարմիր պղպեղ։ Կարմիր պղպեղ, մի քիչ թող շատ լինի։ Ես չգիտեմ, օրեգանո։ Այո, պարզ է։ Հունաստանում են շատ օգտագործում օրեգանո։ Այնից հետաքրքիր է, Միացյալ Նահանգները կնոջ համար են ավելի բարենպաստ, թե տղամարդու համար։ Միանշանակ կնոջ։ Ինչու՞։ Գիտեք, երբ որ Հայաստանից կինը գալիս է Ամերիկա, ինձ չի վերաբերվում, որովհետև ես միշտ եմ եղել վոլնի, ազատ։ Ազատ, բայց ի՞նչ առումով, որ եթե ես համարում եմ ճիշտ այն որոշումը, ես պնդում եմ իմ որոշումը, իսկ Հայաստանում կինը միշտ չէ, որ դրա իրավունքը ունի, չեք համաձայնեք, ասենք Հայաստանում եթե տղամարդը ծեծում է իր կնոջը, ոստիկանություն են կանչում, ոստիկանը ասում է, դե հիմա էլի ձեր ընտանեկան գործերն է, մի բան արի։ Ով սիրում է, նա հարվածում է մեկ-մեկ։ Հա, այդպես է կարող են պատասխանել և գնալ։ Իսկ կամ ծնողը չի ընդունում, կամ հնարավորություն չունեն ֆինանսական, որ իրենք իրենցով ապրեն, ստիպված ամեն բան տանում են իրենց ամուսնու կողմից, բայց գալիս են Ամերիկա, տեսնում են, որ օրենքը իրենց կողմից է, իրենք կարողանում են ավելի լավ վաստակել, քան ամուսինը, ամուսինն էլ մի հատ էլ ոչ աշխատում է, մի բան էլ սիրուհի ունի, ասում են, ինչի՞ս է պետք այսպիսի ամուսին, և գնում են, սկսում են իրենք իրենց կյանքով ապրել։ Քանի որ Վլադը այստեղ չի, Վլադը ունի սիրուհի։ Ոչ։ Ինչ գիտե։ Լադը սիրում է ֆլիրտ անել, լրենք, վերջացնենք այս ամեն ինչ, ֆլիրտ անել և իր էգոն բարձրացնել, բայց դավաճանելու համար ինքը պիտի սիրի։ Հայաստանը կարող է ղեկավարել կին։ Ոչ։ Ինչու։ Աննա ձեզ էր հարց ուղված։ Եթե կինը իր տեսակով համապատասխան է, ինչ տարբերություն։ Տարբերություն չկա։ Եթե ինքը լիդեր է իր տեսակով, Հայաստանի պատմության մեջ այդպիսի իրականություն չի եղել, երբ որ Հայաստանը կառավարի կին։ Մինչև այսօր։ Հայաստանը կառավարեց կնոջից ավելի։ Միգուցե Հայաստանի փրկությունը հիմա հենց դրա մեջ է։ Աննա, քանի որ մեր եթերը սահմանափակ է, խնդրում եմ մեկնաբանեք ինչ ենք անելու։ Ես նախապատրաստեցի, ահա, ձկները, մի ձուկը, սա երկրորդը։ Մեկ արդեն խորովածանացում է։ Եվ սա, հա, այստեղ մոռացա ասեմ, պետքա սխտոր լիքը լցնենք։ Այո, այն ինչ կարող է անել սխտորը,
Չէ, ոչ մի համայնք չի կարողանալ։ Լիքը սխտոր, որովհետև կներես, որովհետև ստեղի ծովանը մթերքները նամանավան տեսպեսի, որտեղ ինչ-որ կալմար, շրին, ութ հոտնուկ, բան, տենց բաներ, իրանք սպեցիֆիկ ուժեղ համ ունեն, ահավոր, ու ամենահամով ու ճիշտ համը խփելու ձևը դա սխտորն է։ Լիքը, ինչքան շատ է դքան։ Լատը աննան լավ խոհարար է։ Շատ։ Լուր։ Շատ։ Աննան, դուք երևի ինձանից ավելի շուտ եք աննային ճանաչել իր խոհարարական հատկություններով, ինձ միշտ ասում էին, որ չես փոշմանի։ Ես Երևանում աննային համարում էի շատ կրեատիվ և ուրիշ, լավ առումով ուրիշ։ Չէ, երբ որ ես ասում եմ, եթերից դուրս է ասացի, եթե մենք վիճած չենք ու ամեն ինչ չենք, ու ինքս այդ օրը սրով, այդ օրը չկա աշխարհում տենց խոհանոց, որ կարող ավելի համով թվա, քան ստե այդ օրվա իրա պատրաստածը։ Թեկուզ ասում, իրա պատրաստածը կարող լինի խալաձենի սարքնարանում։ Դուրս ինչ է տեղի ունենում, կարող են գնալ տեսնել։ Իհարկե, դուրսում հիմա գնում է այս երկու հաջորդ։ Եթե բոլորը ինչով էին տպավորված մեր նախորդ հաղորդումից միասին, որ արեցինք, բոլորը հիշում էին, որ ես չկայի դրանով էր թե։ Որ ես չրեր ու մրգեր բաներ էի պահել, հիշում եք, բանում։ Սարնարանում, բոլորը դա շատ լավ, բոլորին դա տպավորել էր և բոլորը հիշում են, հայի դեպ իմ պատրաստած թթուն է թարմ, դեր չեմ տեղավորել, մի քանի օր առաջ եմ լուրջ աննա պատրաստել այգը։ Հա, մեկ էլ մենակ դա թթվի վրա, թթուն չգիտեմ սպեցիֆիկ դժվարա պատրաստում թե ոչ, աշխարի ամենահամով թթուն պատրաստմանը, որը սովորել է իր մամայի ձոքան։ Չէ, ես ավելի շատ բաներ եմ։ Չէ, բայց քո մաման ավելի լավ է սարքում, բայց ես երբևիցե բան չեմ արել։ Ուղղակի ոչ մի կերպ օրգանիկ չէ թթուն եւ աննան։ Գնացինք դուրս։ Համեցեք։ Ահա։ Եվ Վլադ, ինչ է տեղի ունենում այստեղ։ Սա մեր ասած գրիլն է, որը մենք փորձում ենք անենք, իհարկե մենք իրան իրավունք չունենք հիմա երկար բաց թողենք, այս դիզայնի համար է դրա երևի թարխուն է, չգիտեմ, մենք ինքը տակությունով է եփելու, որ ամեն ինչը ինքը խորոված չի լինելու, հիմա ամենակարևորը շուտ փագենք և մոտավորապես երևի մոտ մի 20 րոպե մենք պետք է ևս քաղցած մնանք, միջև արդեն ճիշտ լինի, հնարավորինս սա պետք է քիչ բացել։ Ինչալուց շատ հետարքիր մտնոլորդ է այս կողմում, ափսոս, որ այսօր ցուրտ է։ Դա աննայի մտահղացումն է։ Չգիտեմ, Դավիթը կարող է ֆիքսել թե չէ, առաջ օթանավերը հերթ էին տանգնում, որպեսզի վարեր կատարեն, հիմա շատ մեծ ինտերվալով են վարեր կատարում։ Մոտավորապես մոտ մի 6-7 կիլոմետր այն կողմ Բրբանկի հենց այրապորտն է։ Մում կարանք վերադառնանք մոտ ես ընթացքում եկա գամ, բայց մոտ մի 10 րոպե մինիմում չպետք է բացվի։ Իսկ այս մեծ տարածքը ինչի համար է նախատեսված։ Ճիշտն ասած, մենք մտածում էինք երեխաների համար, որ երեխաները կարողանան ավելի շատ այս կարանտինի ընթացքում զբաղմունք ունենան դրսում հեծանիվ եւ բան։ Սա արդեն սա իմ սուրեի մտահղացումն է։ Չգիտեմ ինչ ասեմ սրա շուրջ։ Ընդմիջենք եւ կշարունակենք։ Խնդրեմ համեցենք ներս։ Գնացինք ներս։ Դուր ընդ նույն տեղը հա չէ մտավ։ Եսի Վլադիմիր, սա էլ քեզ։ Սպասի, բայց ես ընդեղ չգիտեմ տեղ ունեմ թե չէ, так что Ան, բայց ինչ ես ճնշում ես տղուն, կարքին տղա է։ Հուսով ես մարդ։ Եթե ես իրան ճնշեմ, ես իրան չեմ սիրի, իսկ ես իրան սիրում եմ, Սուրոջա։ Բայց ճնշելով է սիրում, ես արա այն արա, անընդհատ դժգոհ ես։ Լավ, հաջան։ Չկա մի քիշոն։ Եթերի մեջ ասեմ, թե չէ, ուրեմն իմ քավորի եղբայրը, մի հատ լավ ասացված կուներ, ասում էր, կապ չունի կինդ խելոքը հնազանդա թե ինչա, ամեն 5-7 օրը, պետքա ծեծի օր լինի։ Դա իհարկե կատակեր, բայց բայց կանայք կան, որ ասում են, եթե չի ծեծում, չի սիրում ուրեմն։ Ինչ է սա։ Սա կալմար չի, ազնվությամբ չգիտեմ ոնց ասեմ, ասենք հայրեն կալմարը, կաղամար։ Ինչ կաղամար։ Կաղամար, օ, առաջ եմ լսեցի կաղամար, դե խնդրում եմ, ասեք շրիմպը ոնց է հայրեն, կրիվետ կա ասում։ Ծովախեզգետին։ Ծովախեզգետինը մեր հայկական ռակը չի։ Կաղամորց կա պաստորեն
Դավիթը, մեր օպերատորը, շատ գրագետ եւ շատ ավելի բանի մաց էր մեր ծովամթերքների հարցում։ Դե երևի բազմաթիվ անգամ արդեն պատրաստել են, ընթացքում ոնց էլ չլինի, պետք է եղել դա նայել են։ Դժոր Հայաստանում սենց կաղամոլ գտնեինք։ Ես էլ մեր նախորդ թողարկման ժամանակ իմացա, որ Ստերլեցը որն էր, որացա։ Հայերեն թարապ, չէ՞, թարապներ։ Ես կարծում եմ խոհանոցում ամեն ինչ գրեթե պարզ է, կհանդիպենք արդեն սեղանի շուրջ, լավ։ Օ, օքեյ։ Ինչ էիր ուզում ավելացնել։ Որ ձեռքերս մաքուր լինի, ցույց տա ես լիմոնադը ինչպես եմ պատրաստելու։ Սեղանի շուրջ կմեկնաբանեմ։ Օքեյ։ Ոնց ես ապրում Աննայի հետ, ամ ի՞նչ անում։ Ինչ անում։ Ամ բարչի, սենց կապրիզնի, ֆրիվոլնի, ասես հաղորդման մեջ, բան, ազատություն ա սիրում։ Ո՞վ է ազատություն սիրում, ինքը։ Հա։ Ինքը պետք է լինի արմունգի տակ, արմունգ թե ո՞ն պատկուակոմ։ Ահա։ Ես ռուսախոս չեմ, ռուսախոսնյա չեմ, բայց բառեր կա, որ չգիտենք ստեղ։ Աննա բռնության ենթարկվել է։ Ենթարկվել եմ, Վլադիմիր, ես բանը։ Աննա, հիշի, որ իմիգրեյշնը նայում եմ ես։ Աննա, բռնության ենթարկվել եք։ Իմ կողմից ի նկատի ունեք։ Ընդհանրապես։ Ընդհանրապես։ Ձեր կողմից, այո։ Ես ենթարկվել։ Դուք ենթարկվել եք։ Անցած տարի իմ վրա կրակել էին այստեղ։ Աննան։ Չէ։ Վերջապես, դե մեկնաբանեք, ինչ ունենք սեղանին։ Պիտի նշեմ ուրախությամբ, որ սա ինձ համար ամենացանկալի սեղանն է, որովհետև ծովամթերք է։ Լսում ենք ձեզ, Աննա։ Պատրաստել ենք խորոված ծովամթերքով, սա այդ սոուսով, շատ կծու համով բանա, որը կարող ես հենց միայն իրան դնել ու… Խեցգետինը Հայաստանից է։ Հայաստանից է, այո։ Լուրջ։ Չէ, լուրջ։ Ստեղ… Ինչ արժեր, ստեղ բավականին թանկ։ Երևանում էլ է բավականին թանկ արդեն։ Հա, մենք այսպես մի քիչ հետ ենք մնացել, բայց բավականին թանկ էր խեցգետինը։ Չէ, էլի թանկ էր։ Հա։ Հա։ Մեկ է լիմոնադն է, որի մեջ ցիտրուսներ են եւ միատ է։ Սա խմում ես միանգամից մի 20 տարի երիտասարդանում ես։ Հա։ Այո։ Շնորհակալություն եմ ձեզ հայտնում, շատ հետաքրքիր էր, նաեւ կադրից դուրս է շատ հետաքրքիր, որովհետեւ շատ օրիգինալ ընտանիք եք, չենք սպասում մենք, որ այդպես է, ձեզ առանձին ճանաչում ենք, բայց միասին չենք պատկերացնում, որ այսքան համերաշխ եւ հետաքրքիր օրիգինալ զույգ եք։ Խնդրեմ, ազդարեք սկիզբը, Վլադ։ Շատ հաճելի է, որ դուք եկեք, շատ հաճելի է նման մարդկանց թե ձեր հաղորդում լինելում, թե որպես Հայաստանից հյուրընկալ, որպես մեզ էլի շատ յուրահատուկ մոտիկ մարդիկ, շատ ուրախ ենք, թե բերեցիք մեզ այն հին հայկական ընկերությունը, թե այն Հայաստանի համը, սենց ասեմ, կապ չունի։ Հետո ինչ որ մեր սեղանը այսօր հայկական չի, բայց շատ ուրախ եմ, որ դուք եկաք, շատ ուրախ եմ, հույս ունեմ նորից մենք կհանդիպենք էլի։ Աննա, դու ինձ ավելի խելոք բաներ կասես։ Մեզ մոտ նախորդ անգամ էլ կադրից դուրս էլի շատ հետաքրքիր շփում ա լինում, որովհետև թե նկարահանումը մոտ կես ժամ 40 րոպե է տևում, մենք ամբողջ օրն ենք միասին անցկացնում եւ հետաքրքիր շփվում, ուրախ եմ տեսնել ձեզ, իսկապես թե Հայաստանից որպես եկած մարդ, թե հոգեպես եւ նույն ոլորտի մարդ, կրկնակի եւ երակի հաճելի է, ուրախ եմ ձեզ տեսնել, ուրախ եմ ողջունել հայ հանդիսատեսին, բոլորից շատ սիրում եմ։ Բարի ախորժակ։ Բարի ախորժակ եւ բոլոր հայերի համար։ Քաղցած են քիթիկը։ Չտա։ Всё, ես կսես։ Չասեցիք, որ ձեր երեխեքն են։ Հա, չաս։ Չասեցիք, որ ձեր երեխեքն են, որ մեզ հետ էին։ Հիմա ռուսաթոր մոտ հարց առաջանալու է, ի՞նչ երեխեք էին ավելացել։ Ու սիրել ես անին։ Սկսեցինք։ Ինչ ես ասում ցավը։ Գլուբնիկա։ Լուր։ Հետաքրքիր է։ Ներկայացնեմ թե պետք չի ներկայացնել։ Չեք ուտելու։ Շատ համով է։ Դու ո՞վ ես։ Ապրեք։ Լեան ես դու։
Դու ո՞վ ես։ Ձեր ինչ։ Հասկացանք, որ Լեան ես, բայց ո՞վ ես, մեր ինչն ես։ Մեր երեխան ես, դու ո՞վ ես։ Մեր հասնիկը, դու էլ Զիգի ասեցիր անունը։ Okay, ո՞նց էր, հիշացրա, մոռանում եմ։ Լեա, Լեա։ Okay, դու Լեան ես, դու Թամովա։ Հա։ Ես է պետք է փորձեմ, մեր ինչ էր անունը, չեմ հիշում, Կաղամ, Կաղամ։ Կաղամբ։ Դավ ես նկարեցիր։ Վահո։ Շնորհակալություն Աննա, շնորհակալություն Վլադ, շուտով մենք վերադառնալու ենք Հայաստան։ Ես ոսի վերադառնալու եք ստեղ։ Ինչ-որ բան ունեք, փոխանցենք ինչ-որ մեկին Երևանում։ Ո, տենց հնարավոր է։ Այո։ Լավ, կմտածենք, կզանգահարենք ձեզ հետ։ Դու կարող ես ձեր մտքերը փոխանցեք մեր հայրենիքին։ Փոխանցենք շատ առաջարկային։ Չէ, շատ համեղ էր դա։ Շնորհակալ եմ, շատ լավ ժամանակ անցկացրինք։ Ցտեսում։ Հաջողություն ձեզ, բարի ճանապարհ, մեր տեղն է կարոտը կառնեք Հայաստանի։ Շատ լավ, ցտեսում։ Դժվարությամբ, բայց ասենք հաջող։ Ոյ, օրա, շաշը։ Բայց հենց հետ կան չի թողան սեղանը հավաքեն նոր գնան, էլի։ Ինչի՞ իրանք հավաքեն։ Ես գնամ քնամ, դու հավաքի։ Ի վիգա սիբելի ես կանչի դրանցել է։ Այ քեզի բան։ Ով է ապսեները լվանում, դե մի հատ ասեք շուտ։ Եղավ է դի, ասեցի, ասում կանչի դրանց թողան հավաքեն, ասում բայց խի իրանք, ես գնացի քնեմ, դու հավաքի։ Վլադ։ Հա։ Հավաքի։ Լավ, ես ու դու պատկաբլուշնիկ ենք հավաքել։ Ուժը արեցի, ասա։ Լավ, լավ, դե մի հավաք։ Կոֆե դիր, նստեք, ճո։ Էս ուր եք ակսիոմկայա։ Միչե՞ մա չի ելել։ Բրցելո։ Է։ Դավիթ։ Այո, սրան։ Ես եւս մեկ անգամ ներողություն եմ խնդրում ձեզնից, որ մեզ համար անընդհատ ծովամթերք են պատրաստում։ Ես գիտեմ, որ դուք մսակեր եք եւ առանց մսի դժվար եք կշտանում։ Բայց ինչև է, համաձայնեք ինձ հետ, որ շատ համեղ է։ Ինձ ինքս շատ դուր է գալիս, նամանավանդ Լոս Անջելեսում իհարկե։ Եվ մաչելի է, եւ համեղ, եւ թարմ։ Ինչը Երևանում բավականին մեծ խնդիր է։ Շնորհակալություն Աննային եւ Վլադիմիրին։ Իսկ մենք դիմադրենք քաղցին միասին։ Այո, Դավիթ, դիմադրենք։